Kristallayn Hamovjur Patmakan Aghpyurits Պարոն Խաչատրյան, դերևս աղմկալուց գաղտնալսման ասուլիսի ժամանակ հայտարարեցիք, որ մարտի 1-ի գործը բացահայտելու եք, բայց մենք տեսանք օրերս մենք հրապարակեցինք Գեղան Պետրոսյանը մարտի 1-ի գործով մեղադյալը արդարացվեց։ Ու ստացվեց այնպես, որ այս գրեթե տևական ժամանակ 4 տարի պաշտոնավարում եք, եթե չեմ սխալվում։ 5 տարի պաշտոնավարում։ 5 տարի, 2 տարի որպես հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ եւ շուրջ 3 տարի որպես հատուկ քննչական ծառայության պետ։ Եվ չբացահայտվեց այդպես էլ այս սպանությունները։ Մեր երկրի համար զգայուն այս թեման մնաց չբացահայտված։ Ես բազմիցս այդ մասին խոսել եմ, սպանությունների չբացահայտման պատճառների մասին խոսել եմ։ Խոստացել եք, պարոն Խաչատրյան, որ բացահայտելու եք։ Ես ասել եմ սպանությունները բոլորը բացահայտել են։ Մարտի 1-ը բացահայտվելու է։ Մարտի 1-ը բացահայտել ենք մենք։ Դուք ո՞վ եք հրամանը տվել 10-ը գնդակահարելու։ Հարգելիս մեղադրական եզրակացությունը մարտի 1-ի գործով, որքանով ինձ հայտնի է, արդեն հասանելի է։ Կարող եմ վերցնել նայել բոլոր մեր եզրահանգումները, ապացույցները, բոլորը շարադրված են, 1000 մեղադրանքներ են առաջադրվել այդ գործով, մեղադրանքներ են առաջադրվել եւ հրամանտվողներին, եւ սահմանադրական կարգը խախտողներին, պարզապես սահմանադրական դատարանի որոշումից հետո կոռեկտ չէ, ես սահմանադրական դատարանի որոշումից հետո այլ կարծիք հայտնեմ, բայց վերցրեք մեղադրական եզրակացությունը կարդացեք, յուրաքանչյուրը ունեցել ձեր կարծիքը, եւ ձեր բերված ապացույցների վերաբերյալ, եւ իրադարձությունների վերաբերյալ, և հազարից ավել պարկուչները կեղծելու վերաբերյալ, և քրեական գործի նյութերը կեղծելու վերաբերյալ, վերցրեք նայք։ Սարգացած երկրներում նման ձախողման համար հրաժարական կանգնեցրեք։ Իսկ ինչ վերաբերում է Գեղան Պետրոսյանի արդարացմանը, լսեք, ավելի լավ կլիներ, որ ոչ բավարար ապացույցներով մարդու վերաբերյալ գործնուարկային դատարան զարգացած ժողովրդավարական երկրներում եւ արդարացման դատավճիռներ են լինում, եւ արդարացման հիմքով քրեական հետապնդման դատարացումներ են եղել լինում, դա նորմալ երևույթ է։ Նման ցախողումների համար դուք փաստացի անձին կալանքի տակ պայծիկ, պարոն Խաչատրյան, հետո անձը արդարացվեց։ Նման ցախողումների համար դա զգայուն թեմա է մեր ժողովրդի համար, մարտի 1-ը մնում է չբացահայտված, 10 սպանությունները մնում են չբացահայտված։ Զարգացած երկրներում հենց կոնկրետ այն մարմնի ղեկավարը, որը որ քնում էր, հրաժարական կտար, պարոն Խաչատրյան։ Ես ձեզ մի բան ասեմ, մենք շատ բարախիղճ ենք աշխատել, որ գործի նյութերին ծանոթանաք, կզգաք, որ ինչքան բարախիղ չենք աշխատել։ Համանախագահական դատարանի որոշումը հնարավորություն չկա, որ վերաբուրակավորվեր կամ նոր քննության դնա չգիտեմ, որովհետև այդ եթե դուք ասում եք, որ բացահայտվել, բայց սա դեն որոշում է կայացել, ինչ պետք է լինի այդ դեպքում։ Այն հարցը, որ դուք ինձ տալիս եք, արդեն դատախազության դաշտում է, ես կոռեկտ չեմ համարում դատախազության դաշտին վերաբերող հարցերի վերաբերյալ մեկնաբանություններ տալ, ես թվում է ես չեմ դրա հասցեատերը։ Եվ նաև այստեղ խոս գնաց, բայց մի հատ վերցրեք նայեք, էլի մեղադրական եզրակացությունը, որ այդքան ձեզ հետաքրքրվում չի։ Ոչ մի բան չապացուցվեց, վերցնենք նայեք հեքիաթի նման կարդանք, դա ի՞նչ է մեզ տալու։ Ինչո՞ւ է հեքիաթի նման, ապացույցները շարադրած են մեղադրական եզրակացությանը, վերցրեք նայեք։ Այդ ապացույցները ոչ մի ձև չհիմնավորվեց, որը որ նորություն ալինել է վստահության եւ որի մասին ժողովուրդը նաեւ մեկ որ չեն կարծացել չի։ Հազարավոր պարկուչների փոխելու տվյալները տեղյակ է։ Քրեական գործի նյութերը, ցուցմունքները փոխելու մասին տեղյակ եք։ Բայց դա ոնց է փոխած, չի եկել։ Չէ, ես անձանց մասին ոչ չեմ խոսում, փաստերի մասին եմ խոսում։ Մարտի 1-ի Խաչատրյան, ի վերջո այսքան ժամանակ նախկի պաշտոնյաններ կան։ Եկեք մի օր մարտի 1-ի գործով առանձին խոսենք, հա։ Դա ձեր ուժը, նախկին պաշտոնյաններն ո՞ր են։ Օրինակ Արամ Հարությունյան, այսքան տարի դուք հակակորցոն կոմիտեի նախագահ, ի՞նչ որոշ չկա։ Արամ Հարությունյանը փախստի մեջ է, հա, ի դեպ նշեմ, որ Արամ Հարությունյանի գործը գտնվում է մեղադրական եզրակացությունով, դատարանով, հերակա վարույթով։ Բայց անձիկ չկան, Հասմիկ Պողոսյանը չկա, որ ուղարկվել է դատարան։ Հերակա վարույթով իրականացվելու է դատաքննություն։ Անձը չկա, մեզ պետք է որ անձը լինի։ Դա էլ ասում եմ, քրական դատավարության
օրենսգրքի փոփոխություններով հիմա հնարավորություն են ձեռված անձի բացակայությամբ իրականացնել դատաքննություն եւ հերրակա կարգով նրան դատապարտել բոլոր իրավական հետևանքներով։ Դա ինչ է տալու, այսինքն անձը դատապարտվեց, բայց ինքը չկա, ինքը ինչ որ մի երկրում իր հանգիստն է վայելում։ Այդ անձի ամբողջ գույքի վրա մեղադրանքի ողջ ծավալով դրվածը արգելանք, խոսքը եթե չեմ սխալվում, մոտ տասնյակ 14 միլիոն դոլար կաշառքի մասին էր, այնտեղ փողերի լվացում էլ կար։ Գոնե այդ գույքը մեղադրական դատավճռի դեպքում կվերադարձվի պետության։ Ձեր քրական հետապնդում կա այս պահին։ Պարոն Խաչատրյան, նաև ընդրադառնում խոցակցությունների նոր անդրադարձակ ներսում, այդ գործը շատ երկար չեն տևում, ասենք քանի տարի է գործը քննվում։ Այդ ջանքերի մասին։ Որ գործի մասին եք դուք կոնկրետ ասում։ Չէ, ընդհանուր նայեք ոնց է։ Քրական գործով ոչ միշտ է, հատկապես բազմածավալ, բազմադրվակ քրական գործերով ոչ միշտ է, որ բոլոր դրվագները բացահայտվում են։ Ենթադրենք ունենք ընտրակաշարքի դեպք, ինչ որ մարզում կամ համայնքում կամ որևէ այլ մի խոսքով ընտրակեղծիքի դեպք ունենք, որոնց մի մասը բացահայտվում է, բայց կան տվյալներ, որ այդ գործընթացին մասնակցել են նաև այլ անձինք, որոնց դեպքին ինչու՞ չի բացահայտվում Արսենյանը։ Ոչ, ով ասում չի բացահայտվում Ալիշկայի դեպքը։ Դուք հետո տուն առաք, այդ գործին չեղավ։ Իմ տուն առնելը Ալիշկայի դեպքի հետ ի՞նչ կապ ունի։ Նախ ես տուն չեմ առել, ես իրենք շենք էին սարքում։ Հա, իրենքով, նայեք ջան։ Արսենյանները Ալիշկայի դեպքի հետ ի՞նչ կապ ունեն, որ դուք ասեք, ես ձեզ կասեմ։ Նա չէ, դուք դատավճիռ ունեք, որ նա հարցնում եմ, ասում եմ, նրանք չէին մասնակցություն։ Ես նման տվյալ չունեմ, քրեական գործով նման տվյալ չի եղել։ Խաչատրյան, ժամկետը շատ երկար չեն ծտում, եւ գալիս է մի դեպքի հասնում, երբ օրինակ բաղադրության ժամկետն է հասնում, այդ գործի քննությունը շատ երկար։ Դուք գիտեք ինչ, բոլոր յուրաքանչյուր դեպքը պետք է առանձին ուսումնասիրի, գույցուն գործեր, որ դուք ճիշտ եք, որ կարող է որոշ չափով քննիչնել, ճանասիրություն չդրսևորել, բայց կան դեպքեր, երբ որ օբյեկտիվորեն է ձգվում ժամկետը։ Այդպես ընդհանուր ասել եք, ինչ այս ժամկետները ձգվում են, ուրեմն սա շատ վատ է։ Հա, վատ է ժամկետները, երբ որ ձգվում են։ Հանցանքի եւ դատավճռի միջև պետք է լինի շատ կարճ ժամանակ։ Դա բոլորս ենք հասկանում։ Պան Փաշինյանը գոհե ձեր աշխատանքից, պան Խաչատրյան, վերջերս եկել էր կոմիտեի կազմավորման ամյակի ներմասը։ Հարցի հասցեատերը ես չեմ։ Բայց եկել էր գնահատական մարտի 1-ի գործով Նիկոլ Փաշինյանի մասնակցության վերաբերյալ ինչ բացահայտումներ կա, որովհետև ընդդիմադիրները պնդում են, որ նա է պատասխանատու, դրա համար չի բացահայտում։ Վերցրեք մեղադրական եզրակացությունը կարդացեք։ Լավ, այսօր մարտի 1-ին էր նվիրված։ Չէ, մեկ այլ հարց տամ, որը ոչ միտեղ չկա, որ գնամ վերցնեմ կարդամ։ Արդյոք ձեր կարույց ուսումնասիրում է այս իշխանության ներկայացուցիչների հետ կապված ունեցվածքի ձեռքբերման գործեր, թե չէ։ Մեր կառույցը ուսումնասիրում է ամեն ինչ, անկախ դեմքերից, զբաղեցրած պաշտոններից, եւ այդ պաշտոնները զբաղեցնում են մի հատ իշխանական գործի անազգան տվել, պարոն Խաչատրյան, մեկ, գոնե մեկ, մի հատ։ Օրինակ Արգիշտի Քյարեմյանի ունեցվածքի հետ կապված ուսումնասիրություն արել եք, ոնց է նրա քերին 32 միլիոն փոխանցել իրեն, կամ կինը 28 միլիոն օժիտա ունեցել, չգիտեմ, հարուստ այղել է։ Մի օրինակ ես ասեմ, Ակի Դավոյանը, որը նստած էր ձեզ հարցերում, եկեք սենց պայմանավորվենք, եթե կա վարույթ իրականացնելու հիմք, վարույթ հարուցելու։ Հիմա ցույց տամ ասեք, բոլոր դեպքերով վարույթ հարուցվում է։ Պարոն Խաչատրյան, վարույթ իրականացնելու հիմք չէ, մեկ օրինակ ասեմ, էլի ձեզ, որպես Հակակորրուպցիոն կոմիտեի նախագահ Արփի Դավոյանը բնակարան է գնել 2021 թվականին, պաշտոնական թուղթը մենք ազգային ժողովից ենք ստացել, այնպես չի, որ որևէ մաշկական գնել է բնական, բայց ինքը բան է, պետությունից գումար է ստանում, որ վարձով է ապրում։ Մենք դիմել ենք ազգային ժողով եւ նրա անուն ազգանունը կա։ Հիմա սա արդյոք կոռուպցիա չէ։ Կոռուպցիայի կարգարգելման հանձնաժողովը կարծում է, որ ձեր դինը հիմա վրա ուսումնասիրի, եթե ինչ որ անհամապատասխանություններ գտնի, կարծում եմ։ Պարոն Խաչատրյան, խնդրում եմ հիմա ասել անուններ, որոնց հետ կապված ուսումնասիրել եք ու պատասխան։ Մի հատ իշխանական գործի անուն ասեք, որ իմանանք, որ դուք հաստատում ոչ մեկը։ Ուզում եք անպայման։ Այո, մեկ անուն, մեկ այսօրվա իշխանությունների։ Ձեզ խորհուրդ կտամ,
Բացեք վերջին 2 տարվա մեր հրապարակը։ Ես ամեն օր բացում եմ բացակայքը։ Մի հատ իշխանական գործիչ չկա, այստեղ իշխանական գործիչ չկա։ Ոչ բացակայք։ Դուք ասեք, ես չեմ տեսել, իմ աչքից վրիպել է, դուք ասեք, Պարոն Խաչատրյան, իմ աչքից վրիպել է, դուք ասեք, դուք տվեք այդ ամենը։ Դուք բացեք մեր կայքը, ուսումնասիրեք, կտեսնեք եւ իշխանության ներկայացուցիչները այսօրվա Չէ, իշխանության ներկայացուցիչը ասելով ինչ է։ Իշխանական գործիչ, մեկ օնակ Երևանը, որ այդ ասֆալտի Ես դեզ եմ քանը ասել, դուք աշխում եք Ալեն Պապիկյանի տունը, Ալեն Սիմոնյանի տունը։ Սուրեն Պապիկյանի տունը ինչ։ Ինչ ինչպես է ձեր։ Սուրեն Պապիկյանը ինչպես մի րոպե, Սուրեն Պապիկյանը իմ ունեցած տեղեկություններով վարկով է ձեռք բերել այդ բնակարան, ճիշտ է, դուք բնակարան ձեռք բերել եք։ Այո։ Վարկով է ձեռք բերել։ Բա ինչու դուք բնակարան ձեռք բերել։ Միլիարդների տարի շարունակ ամրագրած պահել է ժամ գնով։ Ես այդ